Հայաստան դաշինքի առաջնորդը Ռոբերտ Քոչարյանը իր այս վերջին հարցազրույցում ասել էր, որ պրագմատիկ մարդ է եւ չի մտնի այն գործընթացի մեջ, որը տանում է, որը ունի զրո հավանականություն իրականացվելու, ակնհայտ խոսելով իմպիչմենտի մասին։ Եւ նա ասում էր, որ ոչ մի լուրջ թեկնածու չի մտնի այդ ամենի մեջ։ Հիմա Ռոբերտ Քոչարյանի դիրքորոշումը հնարավոր է կաշկանդում է, որ դուք հենց հիմա էլ միանաք «Պատիվ ունեմ» խմբակցությանը։ Ակնհայտ էր, որ Ռոբերտ Քոչարյանը բոլորովին այլ դիրքորոշում դրա մասին։ Նախ, նախ տեսեք, կա իրավիճակի փոփոխություն, կոնկրետ խորհրդարանական ուժ ստանձնել է այս պրոցեսի քաղաքական պատասխանատվություն։ 15 օր առաջ դա այդպես չէր եւ առաջադրել է թեկնածու, որը ողջունելի է։ Իսկ խմբակցության կարծիքը եւ քննարկումներին, բնականաբար, ինչ որ ասում եմ, դա ամբողջ խմբակցության, այդ թվում նաեւ Ռոբերտ Քոչարյանի կարծիքն է։ Իսկ որոշները, որ փորձում են ինչ-որ տպավորություններ ստեղծել, մեր մոտ կարծիքներ չեն պարտադրվում, ի տարբերություն շատ տեղերի, շատ ազատ քննարկում ենք, հարցադրումներ ենք մեջտեղ բերում եւ ընդհանուր գալիս ենք եզրակացության եւ որոշման, սա ամբողջ խմբակցության տեսակետն է։